Մարի մի չմոս իշխամիս զարի քրոլի ծիծուես չիսպերլանդեպս դա խեպշի ակսովս ասե չունի, ասե նազի կերցամ երմախսուս Թվարե թիտքո զամբախի է շուկտան կտալիմ ձիվից դա մի շուկ շիգախրոլի սումուկսիս մարիվից մոշճաս տկվարի դա մետ Ակս չեմ սախլու ագագիս լանցս զինավս մեպ ուրը ձիլիտ, ակս սևդյան սասակլոս վարդի դակ վիրիլիտ, էպիտվո ասկլեմիս կսոմամ խերուլի, բարատաշվիլս ակուկ վարդա ովլած զյարուլի դա, մեծ մովտը սիմգրեպշիտ միս սևդյան գետ Он тату гамен сулс широ чайхеда ту сизмарой чайсха чидан тамде птеби да гашчала вот тебе та лурдиял кдеби зогор зогром сулис тизам зогро варларда сигдилис гза рарис вадис перзис гарда рогзазе сапариям госсан ситамаве роварас лоссер кобласе нази гамером ачдило бетен сахло сигдил тлегеби ром метевар да поэти да сигдилис гдеби ром таква сагуне скантан чевикрари Չերաս դրոս արպովլա պարե ասե պլեշ։